Պաշտոնական այցով Իտալիայում գտնվող հայկական պատվիրակությունն այսօր Միլանից մեկնել է Ռոմ։ Մայրաքաղաքում Փաշինյանի առաջին հանդիպումը կայացել է Սենատի նախագահ Մարիա Էլիզաբետա Կազելատիի հետ։ Իտալիայի Սենատի նախագահը այս հանդիպման ժամանակ հայտարարեց, որ Հայաստան Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրն այժմ հանձնված է Պատգամավորների պալատի ուշադրությանը։ Նիկոլ Փաշինյանը այդ հանդիպմանը հայտարարեց, որ Հայաստանն առանձնակի վերաբերմունք ունի Իտալիայի Պատգամավորների պալատի նկատմամբ հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ նախաձեռնությունն ընդունելու համար։ Ավելի ուշ Նիկոլ Փաշինյանը Ռոմում հանդիպել է Իտալիայի արտաքին առևտրի պետական գործակալության նախագահ Կարլո Վերոյի հետ։ Նրան ներկայացրել է Հայաստանի ներդրումային հնարավորությունները։ Զորափարյան, ժամը լրատվական։